Ողորմիր ինձ Աստված քո մեծ ողորմությամբ և քո գթառատությամբ ջնջիր իմ հանցանքները, առավել ևս լվա ինձ իմ անօրենությունից և իմ մեղքերից մաքրիր ինձ։ Իմ անօրենություններն ես ինքս գիտեմ և մեղքերն իմ միշտ առջևս են։ Քո դեմ միայն մեղանչեցի Տեր և չարիք գործեցի քո առջև, որպեսզի արդար լինես քո խոսքերում և հաղթող քո դատաստանի մեջ։ Անօրենությամբ հղիացավ և մեղքերի մեջ ծնեց ինձ մայրն իմ։ Դու Տեր ճշմարտությունը սիրեցիր և քո իմաստության անհայտն ու ծածուկն ինձ հայտնեցիր։ Ցողիր ինձ սպունգով և ես կմաքրվեմ, լվա ու ձյունից ջերմակ կլինեմ։ Ինձ ցնծություն և ուրախություն լսել տուր և թող տառապյալ ոսկորներս ցնծան։ Երեսդ շուռ տուր իմ մեղքերից և իմ բոլոր հանցանքները ջնջիր ինձնից։ Իմ մեջ մաքուր սիրտ հաստատիր Աստված և արդար հոգի նորոգիր իմ որովայնում։ Մի գցիր ինձ Տեր քո երեսից և Սուրբ Հոգիդ մի հանիր ինձնից։ Ինձ փրկության ցնծություն տուր և քո տիրական հոգով հաստատիր ինձ։ Անօրեններին կսովորեցնեմ քո ճանապարհը և ամբարիշտները քո կողմը կդառնան։ Փրկիր ինձ արյունից Աստված, իմ փրկության Աստված, լեզուս թող ցնծա քո արդարությամբ։ Տեր, եթե շրթներս բացես, բերանն իմ կերքի օրհնությունը քո։ Եթե ուզեիր պատարագ կմատուցեինք, բայց դու ողջակեզներ չես սիրում։ Խոնար հոգին է պատարագն Աստծու, մաքուր սիրտն ու խոնար հոգին Աստված չի արհամարհում։ Քո բարեհաճությամբ բարիք գործիր Սիոնին, Տեր, և Երուսաղեմի պարիսպները թող կառուցվեն։ Այն ժամ դու կհավանես արդարության պատարագները և իբրև ուխտի զոհեր քո սեղանին հորդեր կմատուցեն։ Ինչու է հզորը պարծենում չարությամբ ու անօրենությամբ։ Գիշեր ցերեկ նա անիրավություն նյութեց իր լեզվով, սուր ածելու նման նենգություն գործեց, բարությունից ավելի չարություն սիրեց և արդար խոսքից ավելի անօրենություն։ Սիրեց նա ամեն տեսակ կործանարար խոսքեր և նենգ լեզուներ։ Դրա համար Աստված կկործանի նրանից սպառ, կխլի ու կհանի նրան իր օթևանից և նրա արմատները ողջերի երկրից։ Արդարները կտեսնեն ու կվախենան և կծաղրեն նրան ասելով. «Սա է այն մարդը, որն Աստծու օգնությանը չափավինեց, այլ հույսը դրեց իր մեծ հարստության վրա և զորացավ իր ունայնությամբ»։ Իսկ ես Աստծու տան պտղաբեր ձիթենու նման եմ, հավիտյան և հավիտյանս հավիտենից հույսս դրի Աստծու ողորմության վրա։ Քեզ հավիտյան գոհություն պիտի մագուցեմ արածիդ համար և հույսս պիտի դնեմ քո անվան վրա, քանզի բարի ես սրբերիդ հանդեպ։